Այս ուսուցիչը նվիրված է սեպտեմբեր 2022 թվականի սեպտեմբերի 13-14-ի ադրբեջանական զինված հարձակումների հետևանքներին, շարունակվող խախտումներին եւ իհարկե ես այսօր նաեւ ներկայացնեմ փաստերը։ Մի անցյալ շաբաթ մենք այցեինք իրականացրել Հայաստանի Հանրապետության Սյունիքի մարզ, այցը իրականացրել նաեւ Վայոցձորի մարզ։ Այս այցը բնույթով յուրահատուկ էր, որովհետև այցին մասնակցում էին նաև միջազգային փաստաբաններ Կարող Ղազարյանը եւ Գառնիկ Երկոնյանը, մեզ հետ թիմում էին նաև քարտեզագետ, պատմաբան եւ այլ մասնագետներ, եւ այս անգամ հատկապես ուշադրություն ենք դարձրել նաև նմանատիպ հարցերի։ Ուզում եմ հատուկ նշել, որ աշխատանքների ընթացքում նաև մեզ աջակցել է և տարիների փորձ ունի այդ համագործակցությունը Երևանի պետական համալսարանի արևելագիտության ֆակուլտետը դեկան Ռուբեն Մելքոնյանի գլխավորությամբ, որովհետև այս հարցեր կան, որ միշտ անհրաժեշտ է լինում ունենալ այդ վերլուծությունները մասնագիտական և գնահատականները։ Աշխանքները ակնհայտ ցույց են տալիս, որ Հայաստանի Հանրապետությունը ներկայում գտնվում է անվտանգության լրջագույն խնդիրների առաջ։ Եվ այդ անվտանգության խնդիրները բնականաբար պայմանավորված են ադրբեջանական ներխուժումներով եւ ոչ այն ներխուժումներով, այլ նաեւ նրանց ներկայությամբ մեր գյուղերի հարևանությամբ եւ ճանապարհներին։ Առհասարակ ամբողջ ուսումնասիրության ընթացքը հետևողական մեր աշխատանքը վկայում է, որ նրանք չեն էլ պատրաստվում հեռանալ, նրանց գործողություններն են այդ մասին վկայում, որ չեն պատրաստվում հեռանալ մեր գյուղի հարևանությունից, ճանապարհներից, նաև օկուպացված տարածքներից, որովհետև նրանք իրականացնում են ակտիվորեն ամրացման աշխատանքներ, շինարարություն, կառուցում են ճանապարհներ, բունկերներ, տարբեր շինություններ, եւ դրանց մասին ես այսօր կխոսեմ։ Բնականաբար իրենց հանցավոր գործունեությունը իրականացնելու համար մեր երկրի ու ժողովրդի հանդեպ։ Նաև ուզում եմ հատուկ նշել, որ խոսքը ոչ միայն վերաբերում է մեր բնակիչների անվտանգությանը, որպես այդպիսին զուտ մարդու իրավունքների խնդիրներին, թեև դա էլ է կարևոր, բայց նաև առավել մեծ մասշտաբի խնդիրների, ազգային անվտանգության իրական խնդիրների, որովհետև նրանք նաև թիրախիտակ են պահում, գտնվում են այնպիսի վայրերում, որ թիրախի ներքո են, օրինակ, Տաթև հեքը, Ջերմուկի հեքը, օրինակ, Կապանի փոչամբարը եւ այլ նմանատիպ ռազմավարական բնույթի անվտանգության օբյեկտներ, որովհետև ակնհայտ է, որ այս օբյեկտների հետ որևէ բան պատահելու դեպքում կարող է նույնիսկ անգամ մաղետալի հետևանքներ առաջանալ մեր բնակավայրերի համար։ Եվ հիմա ես արդեն կներկայացնեմ, անցնենք մենք փաստերի ներկայացմանը եւ կսկսենք Սա այս նկարը մենք էլի ունենք որոշակի փաստեր, բայց նպատակահարմար է հրապարակել սա։ Սա օրինակ Ջերմուկի անմիջական հարևանությամբ մեր երկրի օկուպացված տարածքներում ադրբեջանական զինված ուժերի կողմից կառուցված ճանապարհ։ Սա այսպես կոչված բետոնե ճանապարհ է, մենք ուսումնասիրել ենք մանրամասն, թե ինչպես են նրանք այս ճանապարհը կառուցում։ Նրանք մասնավորապես հանքերից կամ տարբեր տևերից բերում են քարեր, մանրացնում են, լցնում են այդ քարերը այս ճանապարհներին, հետո ենթադրենք ցեմենտով կամ որևէ այդ նյութով միախառնում են, որպեսզի զմրան համար նաև պատրաստ լինեն այս ճանապարհները։ Այսինքն նրանք նաև պատրաստվում են ակնհայտորեն զմրան, եւ այս ճանապարհները մեր ուսումնասիրությամբ դրանք մոտավորապես 10-ից 12 մետր լայնություն ունեն։ Եվ այս ճանապարհը բնականաբար միայն այդ հատվածը չէ, սրանք բավականին երկար էսպես արդեն ընթացող շինարարական աշխատանքների արդյունք են, սրանք այն նույն ճանապարհներն են, եթե կհիշեք, որ անցյալ տարի մենք հայտարարում էինք, որ ադրբեջանական զինված ուժերը կառուցում են անօրինական ճանապարհներ, ամրանում են իրենց դիրքերում Գեղարքունիքի մարզում։ Այս ճանապարհը բացարձակ նույն սկզբունքով է կառուցվում Ջերմուկի օկուպացված տարածքներում։ Հիմա սա արդեն մեր փաստահավաք աշխատանքների արդյունքներն են, մենք կարողացել ենք հավաքագրել եւ հիմա ցուցադրում ենք այն հատվածները, որոնք ադրբեջանական կողմը օկուպացրել է։ Կարմիրով նշվածը հենց դա է։ Դրանից ներքև դուք կտեսնեք
հոյքի շենքը, որը, ինչպես տեսնում եք, անմիջական վերահսկողության ներքո է գտնվում ադրբեջանական զինված ուժերի կողմից։ Սա արդեն նույնպես վերաբերում է Ջերմուկին, այ հիմա դուք տեսնում եք Արչիսարի հատվածը, կամ որ կոչվում է Արչիսար, եւ մենք կարիր գծով ցույց ենք տվել ուղիղ տեսանելիությունը, թե այդ դիրքերից, իրենց դիրքերից Ջերմուկ քաղաքը գտնվում է անմիջական ուղիղ տեսանելիության ներքո։ Եվ երեք ադրբեջանի նախագահը, որ խոսում էր, ամբողջ ատելությամբ լցված այս հոխորտում էր, այ խոսքը նաև այս դիտարկումների մասին է, որում ասեմ, որ ադրբեջանի նախագահի երեկվա ելույթը հատկապես է ցույց տալիս, որ ինչ որքան մեծ է վտանգը այս զինված ուժերի մեր բնակավայրերի ուղղությամբ, որքան զինված ծառայողների։ Սա արդեն դուք տեսնում եք, մենք դարձալելի փորձել ենք այլ դիրքից ցույց տալ, թե Ջերմուկի Վայոց ձորի մարզում, Ջերմուկի անմիջական հարևանությամբ, որքան տարածք են օկուպացրել ադրբեջանական զինված ուժերը, որքան տարածք են վերահսկում, եւ այս տարածքները բնականաբար այստեղ այս հատվածներում նաեւ կան արոտավայրեր բազմաթիվ, վարելահողեր, խոթարկներ, եւ դրանք մենք նույնպես հավաքագրել ենք։ Սա է։ Հիմա այս հատվածները, տեսեք, արոտավայրերը այդ բաց գույնով նշվածն են, իսկ մուկ առավել կանաչը դրանք խոթարքեր, վարելահողեր, եւ բնականաբար դրանք պատկանում են մեր քաղաքացիներին օրինական իրավունքներով, բացի այն, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքն են, այստեղ նաեւ լրացուցիչ ունենք մենք հիմքեր, այս տարածքները պատկանում են Հայաստանի Հանրապետության քաղաքացին, կամ օրինակ ասենք համայնքային հողերը, բայց ամեն դեպքում օգտագործում են քաղաքացիների կողմից։ Եվ մենք այստեղ եւս մեկ անգամ տեսնում ենք, որ տեսեք, այս հատվածները ակնհայտորեն նրանց ֆիզիկական ներկայության հատվածից դուրս են, բայց գտնվում են նրանց վերահսկողության ներքո։ Այսինքն ի՞նչ է նշանակում, որ դա բոլոր տեղերում է, Սյունիքում է, Գեղարքունիքում է, մարդիկ չեն կարողանում օգտագործել ոչ միայն այն տարածքները, որոնք ֆիզիկապես բնականաբար Ադրբեջանի վերահսկողության ներքո են, այլ նաև որոնք նշանառության ներքո են գտնվում, որտեղ բնականաբար անվտանգության լրջագույն խնդիրներ կա։ Հիմա մենք սրանից հետո անցում կատարենք Սյունիքի մարզին, այստեղ ունենք փաստեր Գորիս եւ Կապան համայնքների հետ կապված։ Հիմա մենք տեսնում ենք, որ սա ադրբեջանական անօրինական տեղակայումն է Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածքում, սա սեպտեմբերի 13-ի 14-ի հետևանքով առաջացած վիճակն է։ Այս հատվածը Սրաշեն գյուղն է, Սյունիքի մարզի, Կապան համայնքի եւ Ներքին Հանդը։ Տեսեք, անընդհատ խոսում են Ներքին Հանդի մասին։ Սրաշեն գյուղը այս հատվածն է, եւ ես ոպսի ավելի դինի ես։ Տեսեք, այս հատվածը տեսնում եք ադրբեջանական 3 զինված տեղակայում, հենց անմիջապես դիմացի սարի վրա է գտնվում։ Այս ներքևս ստորին հատվածում ադրմեջ քաղաքացիներին պատկանող կամ համայնքապատկան արոտավայրեր են, դաշտեր են, մի խոսքով, որտեղ մարդիկ իրականացնում են իրենց գյուղատնտեսական աշխատանքները։ Սրանից անմիջապես ներքև գտնվում է Ներքին Հանդը, եւ տեսնում եք, որ նրանք բարձունքի վրա են եւ ակնհայտորեն նաեւ կարողանում են գերիշխել եւ ակնհայտորեն տեսադաշտի ներքո են պահում Ներքին Հանդը։ Հիմա դուք տեսեք, միայն Ներքին Հանդում որքան շատ տեղակայումներ նրանք ունեն։ Այս սկզբում եղել են այս վերևի հատվածում, սեպտեմբերի 13-ից 14-ից հետո արդեն եկել են առաջ։ Եվ մենք այստեղ առավել հատուկ այս քարտեզի մասն եմ ցույց տալիս, որպեսզի պատկերավոր լինի, թե ինչ է։ Հիմա սա Սրաշենն է արդեն ֆիզիկական նկարներով։ Տեսեք, սա 3 ադրբեջանական դիրքը, այնինչ որ ես նախորդում ցույց տվեցի։ Մենք այդ պահին էինք, այդ պահին էլ աշխատում են իրենց այս տեխնիկան, ինչ որ շինարարական աշխատանքներ են կատարում։ Այս հատվածները, այսպես Google քարտեզով եթե նայեմ, պայմանական ասած, այստեղ հստակ չէր երևում, թե քանի մետր արդյոք կա ներխուժում, ենթադրաբար կա, բայց այդպես մի քանի մետրի հավանաբար կամ մի քիչ ավել պակաս տարբերություն։ Բայց մենք տեսնում ենք, որ 3 դիրքերը կան, եւ տեսեք, նրանց անմիջապես ներքո են գտնվում մեր գյուղատնտեսական ճանաչության հողերը։ Սրանք նաև քաղաքացիական տներ են բնականաբար, այստեղ հենց մեզ անմիջապես այստեղ եկեցի է գտնվում հինց, եւ ակնհայտ է, որ նաև դուք պետք է տեսնեք, սովորաբար այս ժամանակաշրջանում, երբ ես գնում եմ Սյունիքի մարզ, ինքս տեսել եմ շատ մարդիկ զբաղվում են գյուղատնտեսական աշխատանքներով, այս անգամ մենք մեկ օգի չտեսանք, որովհետեւ մարդիկ չեն կարողանում զբաղվել իրենց աշխատանքներով։
Հիմա սա ներքին հանգն է արդեն։ Տեսեք, սրանք ադրբեջանական այս 1-2-ը ադրբեջանական տեղակայիններ են անմիջապես Սրաշենից հետո։ Հետո մենք ունենք արդեն այս դիրքը, որը ներքին հանդի դպրոցի, տեսեք, սա ներքին հանդի դպրոցն է, ներք եւ գյուղի ակումբն ու վարչական շենքը, ներքին հանդի դպրոցի անմիջապես վերևում է գտնվում։ Դուք պատկերացեք, մենք այդ պահին գտնվում էինք դպրոցի մոտ, ադրբեջանական զինծառայողները ըստ երևույթին գորգորում էին, չգիտեմ ինչ էին անում, բայց բացի խոսում, մենք դեռ զայրը ակնհայտ լսում էինք։ Եվ սա էլ հենց անմիջապես դպրոցի դիմաց սարի վրա լրացուցիչ դիրք են դրել, որ էլի ամբողջությամբ վերահսկում են այս տարածքը։ Սա նույնպես ադրբեջանական դիրք է, հիմա այստեղ հետարքի մի բան եմ ուզում ցույց տալ, տեսեք, այս մի դիրքը անմիջապես ներքին հանդի գերեզմանոցի վերևն է։ Սա էլ ներքին հանդի գերեզմանոցն է։ Նրանք գտնվում են ճիշտ է գերեզմանոցից մի փոքր վերև, բայց մարդիկ նաև վկայում են եւ մեր փաստերն են վկայում, որ նրանք իջնում են ներքև եւ գալիս են գերեզմանոց են իջնում դեպի այս հատվածներում եւ բնականաբար մեր քաղաքացիները զրկված են իրենց հարազատների շիրիմների առասարակ գերեզմանին մոտենալու հնարավորությունից, որովհետեւ գտնվում է ուղիղ ադրբեջանական թիրախի ներքո այս հատվածները։ Ավելին, ներքին հանդում ջուրը կտրվել է հենց ադրբեջանական զինված ուժերի ներկայության նրանց առարկների պատճառով, որովհետև այս հատվածում ունենք ակունքներ, այսպես աղբյուրի, որտեղից խմելու ջուր է ներքին հանդը ունենում։ Հիմա ճիշտ է, որոշ միջոցներ ձեռնարկել են, որպեսզի ջուր ունենա, բայց դա նախային որակը չէ, ինչ որ կար, եւ բնականաբար համայնքային կողմից միջոցներ են ձեռնարկվել, բայց դուք պատկերացրեք ինչ անմարդկային պայմաններ է ստեղծվում այս ներկայությունով։ Ընդ որում նաև հատուկ ուզում եմ նշել, որ գյուղում այս պահին ընտանիքներ, որպես այդպես քաղաքացիական կյանք չկա։ Մի քանի ընտանիք եկել է սեպտեմբերի 13-ի 14-ի հարձակումներից հետո, կանայք երեխաներ հետո դուրս են եկել։ Եվ միայն տղամարդիկ են այնել որոշ, եւ ավելին ասեմ ձեզ, այստեղ եւս մի խնդրահարույց բան կա մարդկանց համար։ Գյուղատնտեսական աշխատանքները, ներողություն, անասնապահական աշխատանքները 100%-ով գրեթե կրճատված են, օրինակ խոզապահությունը կամ 100%-ով է կրճատվել, անասնապահությունը խոշոր եղջերավոր կենթանիները նկատի ունեմ 70 եւ ավել տոկոս նույնը սրաշենում է ընդ որում։ Եվ մենք հենց այդ պահին գտնվում ենք ներին հանդում, որ մեզ տեղեկացրի, որ հենց այդ պահին 3 հատ կով քաղաքացիից մեկին պատկանող այսպես բան ականի պատճառով սատկել էին։ Այսինքն հիմա դուք պատկերացրեք մարդկանց վիճակը, որ մարդը տեսնում է, որ իր ապրոստի միջոցը հենց դա է, չի կարողանում որևէ ձև ընտանիքի եկամուտը վաստակի այլ կերպ, եւ բնականաբար ադրբեջանական զինված ծառայությունների ներկայության պատճառով այդպիսի վնասներ է կրում։ Եվ այս ամենն իհարկե Հայաստանի ինքնիշխան տարածում է։ Սա շատ կարևոր նկատառում է, որ ուզում եմ ասել։ Եվ մի բաներ եմ ուզում ասել, հատկապես գիտեք ինչ առումով։ Տեսեք, շատ է խոսվում, հաճախ խոսվում է այն մասին, որ ադրբեջանական զինված ուժերը կամ միայն այդ մասին է խոսում, որ ադրբեջանական զինված ուժերը պետք է լքեն Հայաստանի օկուպացված տարածքները։ Ես քիչ է, սա անհրաժեշտ պարտադիր է, բայց շատ քիչ է, որտեղ նրանք միայն չպետք է խոսքը չպետք է վերաբերի միայն Հայաստանի օկուպացված տարածքները լքելուն, այլ խոսքը պետք է վերաբերի նաև այն բոլոր վիճերի տարածքները, որտեղ նրանք հայտնվել են մինչև ներխուժումները։ Դե որովհետև հիմա ես կներկայացնեմ փաստեր, կտեսնեք, որ նրանք անհնարինության են վերածել մարդկանց կյանքը այդ իրենց ներկայության պատճառով։ Սա ներքին հանդն է, մենք ավարտեցինք, հիմա նայեք, սա ներքին հանդի դպրոցն է։ Այս դիրքը ադրբեջանական դպրոցից տեսեք այս այլ։ Սա գյուղի ակումբը եւ վարչական շենքը, մենք նկարել ենք դիրքը այս տեսանկյունից, նայեք, տեսեք դիրքը սա է, եւ սա էլ դրոշը այստեղ ադրբեջանական, որ էլի լրացուցիչ դիրք է, այն ինչ որ ես ցուցադրեցի։ Հիմա մենք ունենք նաև իհարկե կրած վնասներ, որ քաղաքացիները մեր վնասներ են կրել ադրբեջանական ներկայության պատճառով։ Եվ կորուստն է, տեսեք, մենք Կապան համայնքում մեր հավաքած փաստերի համաձայն միայն ներողություն, Կապան համայնքում միայն 2700 հեկտար օկուպացված տարածք ունենք, որից անտարային հողերը 170, 130-ը համայնքային պատկան հողեր եւ 2400-ը արդեն հատուկ պահպանող հողեր։ Մենք ունենք նաև փաստեր հավաքած, իհարկե մանրամասը մենք նաև ունենք նախկինից էլ ունենք հավաքագրած եւ դրանք օգտագործում ենք միջազգային, հատկապես մեզ հետ էին, որ այս անգամ միջազգային փաստաբանները, ես որ նշեցի մեր գործընկերները, պետք է ներկայացնենք, օգտագործենք նաև միջազգային այդ ֆոնդատական ակցիաներում։
Հիմա տեսեք, սա ենթադրենք մեր գյուղերն են ըստ հեկտարների։ Մենք այս էլի դարձյալ սա սեպտեմբերի 13-ի 14-ից հետո մենք հեկտարներով Սրաշեն, Շկահող, Ճակատեն, Գեղանուշ, բոլոր գյուղերում տեսեք որքան շատ են մարդկանց վնասները։ Եվ քաղաքացիների համար առաջացած մենք ունենք իհարկե այստեղ խնդիրներ։ Նախ ներքին հանդում առաջնային խնդիրը այն է, որ գյուղատնտեսական նշանակության հողերի մեծագույն մասը գտնվում է հատուկ միջ, այսպես միջ դիրքային գոտիներում, այսինքն խոսքը տեսեք մարդիկ նաև որ տարածքներից են զրկվում օգտագործելու հնարավորությունից, ոչ միայն նրանք, որոնք ֆիզիկապես գտնվում են Ադրբեջանի վերահսկողության ներքո կամ նրանք են ներկա, այլ նաև նրանք, որոնք օրինակ մեր զինված ուժերները բնականաբար դիրք են բերում այդտեղ դնում, որը պետք է, բայց այդ միջ դիրքային տարածությունը կորում է, մասը հնարավորություն չի լինում, այսինքն այդ պատճառը դարձյալ պետք է իհարկե տեսնել ադրբեջանական զինված ծառայողների այս հանցավոր արարքների մեջ։ Խոշոր եղջերավոր կենթայինների կրճատում ակնհայտ է, դա շատ մեծ վնասներ է տալիս քաղաքացիներին, այլ ասեմ երկրի համար։ Դա այնպես բացի առհասարակ դադարել է քաղաքացիական հասարակական տրանսպորտը։ Ընդհանրապես հասարակական տրանսպորտը չի գործում։ Նախկինում կար եւ համայնքի կողմից այսպես նախատեսված տրանսպորտ, որը գործում էր։ Հիմա սեպտեմբերի 13-14-ից հետո այդ ադրբեջանական զինված ծառայողների արարքների, հարցակումների, ներխուժումների արդյունքում դա չունեն։ Կարասը քաղաքացիական կյանքը դադարել է։ Դպրոցը չի գործում ընդհանրապես։ Ներքին հանդի, սա կարևոր է, որպեսզի նաև ընդգծենք։ Մյուս հատվածը, որը մենք էլի ունենք այստեղ գյուղեր, տեսեք, Կապանում, Կապան համայնքի նաև Գեղարուժ եւ Գոմարան գյուղերը, դրանք նաև լրացուցիչ ցույց կտան, այստեղ օրինակ հողերի մի մասն է ադրբեջանական վերահսկողության ներքո, բայց այնքան վտանգավոր վայրում են, որ մարդիկ պարզապես անիմաստ է օգտվելը դրանից։ Հիմա նայեք, սա արդեն եկանք Ճակատեն գյուղի հատվածը։ Ճակատեն գյուղի այս դիքը ըստ մեր հավաքագրած փաստերի, եւ դրանք ստուգված են, տեղադրվել է ադրբեջանական զինված ուժերը տեղադրել են այս տարի մայիս-հունիս ամիսներին։ Սա շատ վտանգավոր դիրք է եւ այս դիրքից ադրբեջանական զինված ուժերը վերահսկում են այս դիմացի բոլոր դաշտերը, արոտավայրերը, հանգստյան գոտիներ են, բայց նաև քանի որ սա միակ ճանապարհն է, սա ասեցան այն հայտնանքային է, չէ՞, սա հիմնականն է, որովհետեւ քանի որ նրանք վերահսկում են այս ճանապարհը, տեսական նշանակության այս հարցը նրանց ուղիղ դիտարկման նշանակության ներքո է։ Սա այն հատվածն է, երբ սեպտեմբերի 13-ին ադրբեջանական զինված այս դիրքից ականանետից կրակել էին շտապօգնության մեքենայի ուղղությամբ։ Եվ այստեղից նաև այստեղից էր, որ մեր զինվորներից մեկին մահացու վիրավորում էին հասցրել եւ մահացել էր։ Այս դիրքը չափազանց վտանգավոր է, որովհետեւ դա եւ իշխող դիրք է նաեւ գյուղի ուղղությամբ, ու մարդիկ այլևս չեն կարողանում առանց տագնապի զգացումի առնվազն օգտագործել այդ հողատարածները։ Մի էսպիսի հարց նաեւ ասեմ, որ նայեք, չափազանց կարեւոր է նաեւ այն, թե ինչ դեր ունեն նաև օրինակ մեր զինված ուժերը, համանապարզ զորքերը կան, այս փաստահավաք աշխատանքները չեն ներառել բնականաբար նրանց տեղակայման վայրերը, դա մեր խնդիրը չէ, բայց նաև կարող եմ ասել շուններից, նրանք նաև իհարկե կարևոր մեր զինծառայողները տեղում կարևոր աշխատանքներ են կատարում, օրինակ համանապարզ զորքերի ծառայողները անգամ իրենց ոչ բնորոշ աշխատանքներ են կատարում, բայց որը բնակչության պաշտպանության համար է, օրինակ Կապանի, ասենք Ուժանիս, Կաղնուտ, Եղվարդ, Ագարակ, մի շարք այլ գյուղերում Դավիթբեկ, համանապարզ զորքերի ծառայողը ստիպած գնում կանգնում է քաղաքացու կողքի, որպեսզի քաղաքացին կարողանա իր հողը մշակի, չգիտեմ, խոթար, վարելահող եւ այլ։ Սա էլի անվտանգության լրջագույն խնդիր, որ առաջացել է մարդկանց համար։ Սա արդեն Գորիսն է, Վերիշեն գյուղն է սա։ Եթե հիշում եք, Վերիշենում լրջագույն վնասվել էր քաղաքացիներից մեկի տանը, ընդ որում առաջին հարվածը հենց հասցվել էր այդ տանը, այս դիրքից։ Տեսեք, այստեղ Սև լճից վերևեկող դիրք է, եւ սրանով նրանք բնականաբար պահում են Տիրախի ներքո Ակներ գյուղը, Վերիշենը, որոնք տեսնում ենք այստեղ։ Եվ այստեղ մենք ունենք, տեսեք, անգամ բեկորները, այս հրթիռների բեկորները մարդկանց տներում են։ Սա անգամ փոքր կտորը, եթե փոքր կարող է մարդ սպանել։
Սա էլի վնասներն են, սա որպես օրինակ ենք ցույց տալիս։ Եվ սա իհարկե այն հատվածն է, որտեղից որ ադրբեջանական հարձակումն եղել։ Հիմա ալիատրանքային ճանապարհին անդրադառնանք։ Մենք շատ ենք խոսում Որոտանից դեպի ներողություն, Գորիսից դեպի Որոտան բարձրավան շուրնուղ տանող ալիատրանքային ճանապարհը։ Եթե հիշում եք այս ճանապարհի մասին ինքը շատ եմ խոսել, որ սա ադրբեջանական ուղիղ թիրախի ներքո գտնվող ճանապարհ է, որ սա լուծում չէ, որ իրականում ոչ թե պետք է գովերքել այս ալիատրանքային ճանապարհը եւ ասել Սյունիքը անվտանգ է այս առումով, այլ պետք է ամեն ինչ անել, որ ադրբեջանական զինված ծառայողների հերացնելու ուղղությամբ քայլեր ձեռնարկի։